Բարի երեկո բոլորին, այսօր մայիսի 21-ն է եւ սկսում ենք հերթական դասը, այսօրվա դասի թեման ձագատենդն է, ինչքան էլ որ ձագատենդը մեղուների սերունդի պահպանման համար կարևոր նշանակություն ունի, մի կողմից էլ, եթե քանակը շատացնելու ծրագիր ունենք եւ ուզում ենք մեղը ստանանք, չարիքի է վերածվում եւ մեղվաբույսները փորձում են պայքարել դրա դեմ։ Այսօր կխոսենք ինչպես ձագատենդի նշանակության մասին, այնպես էլ ձագատենդը կանխարգելելու, կառավարելու եւ մեղուների զարգացումը մեր ուզած ուղղությամբ տանելու համար։ Խոսքը փոխանցեմ պարոն Հովսեփյանին, իսկ հարցերին կանդրադառնանք դասընթացի երկրորդ մասում։ Շնորհակալ եմ, որ միացաք։ Որ հարմար է, կարող եք միացնել կամերաները, որ համակարգչի հետ չխոսենք, տեսնենք ձեզ եւ անցնենք դասին, խնդրեմ։ Ուրեմն ձագատենդը համարվում է, սիրելի ընկերներ, այսօրվա մեր բոլոր մասնագետների համաշխարհային մասշտաբով բոլոր մասնագետների գլխավոր առարկաներից մեկը։ Եվ մենք մշտապես քննարկումների, երբեմն վիճաբանությունների մեջ ենք լինում, մի մասս ասում ենք ձագատենդը լավ է, մի մասս ասում ենք վատ է, այնուամենայնիվ մի հարցում գրեթե պրոֆեսիոնալ մենք մասնագետներս եթե կարողանանք ձագատենդը դարձնենք կառավարելի, դա լավագույն տարբերակը կլինի։ Ձագատենդը ինչ է իրենից ներկայացնում։ Ձագատենդը տա բնական մեղվաընտանիքի բազմացման եղանակն է։ Եթե մեղուն թողնեինք վայրի վիճակում, այսինքն մեղվապահ մեղուն չբռներ եւ չդներ փետակի մեջ, բնականաբար, եթե մեղուն ապրում է անտառում փչակի մեջ վայրի վիճակում առանց մեղվապահի ղեկավարման եւ առանց մեղվապահի օգնության, ապա այդ դեպքում ինքը բնականաբար իր կենսաբանական գենը ստիպում է նրան բազմանալ, ինչպես բոլոր գենաչատներին եւ այլն։ Ձագատենդը բնական բազմացման միջոց է։ Հիմա այստեղ մենք մի խնդիր ունենք, խնդիրը նրանումն է, որ ցավոք սրտի ձագատենդի դեպքում, եթե ձագատենդը անկառավարելի է դառնում, ինչ է տեղի ունենում։ Փորձենք հասկանանք դրա բացասական սկզբից, հասկանանք բացական հետևանքները։ Այսինքն, համար 1 հետևանք։ Եթե այդ պահին չի գտնվում մեղվանոցում եւ մեղվանտանիքը մեղվանտանիքի գիծ, բնականաբար այդ ձագին մեղվապահ չի կարողանում բռնել, վերցնել, տեղավորել եւ ստեղծել մեկ այլ ընտանիք, այդ ձագը թռնում գնում է։ Ձագատենդը հիմնականում լինում է ակիրակին օրվա կեսօրյա ժամերին եւ ինչ է տեղի ունենում, մեղվանտանիքը հին մայրը մինչեւ մոր դուրս գալը, մինչեւ ձագատենի դուրս գալը, իրենք բնականաբար մայրապտուկներ են գործում, մի քանի հատ ըստ ցեղատեսակի կարող է լինել 8 հատ, 6 հատ, երբեմն 10 հատ եւ ավել, կախված թե ինչ ցեղատեսակի մեղվանտանիքի մասին ենք խոսում։ Երբ որ կնքվում է առաջին մայրապտուկը, իհարկե տարբեր ընտանիքների մոտ տարբեր ձև է, չկա հստակ մոտեցում, օրինակ մենք տեսել ենք, որ մեղվանտանիքը կախել է 6 մայրապտուկ, 3-ը կնքված են եղել եւ ցակը դուրս է եկել, 2-ը ձուկս է եկել, 1-ը դուրս է եկել եւ այլն։ Իսկ դա կապ չունի, եթե 1 կնքված մայրապտուկ կա, ամեն րոպե կարող ենք սպասել, որ կարող է մեղուն ցակը դուրս գա։ Հին մոր հետ դուրս են գալիս միայն աշխատավոր մեղուները, այսինքն չգիտեմ, մենք ասում ենք բանվորները, մեկս ասում ենք բերք բերող մեղուները, այսինքն այն մեղուները, որոնք աշխատում են բերքի վրա, համեմատաբար ավելի արեկողները, մայրը դուրս է գալիս դրանց հետ, հին մայրը։ Մեղվաընտանիքում մնում է մեկից ավել մայրը, կնքված կամ ոչ կնքված։ Հիմնական դեպքերում տեղի ունենում հաջորդ պատկերը, բացական հետևանքների մասին եմ խոսում, մեղվապահը տեղում չի, բնականաբար այդ պահին ձագը դուրս եկավ, ցակը գնաց, թրջեց, ինչ որ միտեղ կանգնեց, ընդհանրապես ձագատենդը
ինչ է տեղի ունենում, տեսեք, կարելի ժամանակ մեղուները վերցնում են 1-2 նույնիսկ 3 օրվա կեր, ինչքան որ տեղավորումը իրենց կնճիթի մեջ։ Մենք միշտ այդպես վիդեոում տեսնում ենք, ասում ենք ձակատենդի ժամանակ մեղուները չեն կծում, մեղվապահներ կան, այսպես մայկայով ցույց է տալիս, նկարել ենք, ոնց են մեղուները հավաքվում, չէ՞, ձակը իրանց վրա, հա, ասում ենք, վա, այս ոնց է չեն կծում, մեղուն չի կարող կծի, որտեվ իր կնճիթը զբաղված է կերակրով, որտեվ ինքնատենդի ժամանակ արդեն իր պահեստենքերը վերցնում է։ Մենք դեպք ենք ունեցել, որ մինչև 300 կիլոմետր ձակը թռել է, պատկերացնում եք այդպիսի բան, իհարկե ոչ մի քնացել է, այսինքն գնացել ժամանակավոր մի հատ կանգնել է, հանգստացել է, չի գտել իրեն համապատասխան բույնը, որ արագ բույն սարքի, նորից շարունակել է գնալ, այդպիսի դեպք է եղել։ Այնուամենայնիվ ասացիս իմաստը նաև, որ մեղուն 2-3 օրվա կետ տեսնում է։ Հաջորդ խնդիրը, ձակը դուրս եկավ, մենք կորցեցինք ընտանիքի մի մեղ, իսկ ընտանիքը կիսվեց, թուլացավ, եթե ձակը մենք չենք կարողանում կոնտրոլը, մնում է մի ինչ-որ փոքր հատված կամ միջին հատված, ընտանիքը այնուամենայնիվ կիսվում է, այդտեղ մի բացական խնդիր։ Երկրորդ բացական խնդիրը այն է, որ հնարավոր է ընտանիքը նոր մայրը, որ դուրս է գալիս չբեղնավորված, երկրորդ ձակնա դուրս գալիս։ Մեր սովետական գրականության մեջ ռուսական մենք ասում ենք վտարակ, վտարյակ, տենց ենք ասում, պերվակը դա առաջ ձակ։ Իդեպ միշտ իմացեք, առաջին ձակը ամենամեծ ձակնա լինում, ամենաշատ քանակով մեղուն, ամենահզորը, հին մոր հետ որը որ դուրս է գալիս։ Երկրորդը, մենք ունեցել ենք ուրեմն մինչև 6, մեկ ընտանիքից մինչև 6 ձակ դուրս է եկել, ասենք երրորդից հետո ամեն մի ձակը եղել է այսպես, 2 բուր, մի բուր մեղու, բայց դուրս է եկել, ինչքան մայրապտուկ եղել է, այդքան դուրս է եկել, կարելի ասել, ու մինչև 6 հատ մենք ուսումնասիրել ենք, տեսել ենք, 6-ից ավել չենք տեսել։ Ամբողջությամբ քայքայվում է և այդտեղ տակը մեղու չի մնում։ Դա կարևորագույն բացական խնդիրներից մեկն է, որ արդյունքում մենք մեր ընտանիքը, որը աճեցրել ենք, որի վրա ծախս ենք արել, միգուցե գնել ենք եւ այլն եւ այլն, այդ ընտանիքից կարելի է ասել ոչ մի ինչ որ օգտակար գործողություն ունենում, չենք քամում եւ այլն եւ այլն։ Դա կարևորագույն այն բացական հիմնական խնդիրն է, որը այսօր ծառայությունների արդյունք։ Ուրեմն, մի քանի օր առաջ մեր խմբերից մեկում հարց էր տրված, մեր մեղվապահ ընկերներից մեկը հարցրել էր, թե ինչպես պայքարեմ ձակատենդի դեմ։ Ես տեսա մի 30-ից 40 մեկնաբանություններ, հարցի տակ, այդ մեղվապահ ընկերոջ հարցի տակ մի 30-40 մեկնաբանություններ, որոնց 99%-ը ուղղակի ինձ ապշեցրեց, հետո զայրացրեց, այն աստիճան զայրացրեց, որ ես գրեցի մեր էքսպերտներին այդ խմբի, որոնցից ես եմ համարվում, իհարկե, եւ նաեւ այդ ադմինիստրատին, մեր ընկերներին ասեցի, բերեք այս խնդրին ինչ-որ մի լուծում տանք, որովհետեւ ուտները, որը տալիս էին, ասենք աբսուրդի ժանրից էին, եւ ամբողջ ցավն է, որ ոչ միայն աբսուրդի ժանրից են, այլեւ դրանով, եթե հանկարծ այդ մեղվապահ ընկերը այդ խորհրդից որևիցե մեկին հետևեր, այնուամենայնիվ կարելի ասել այդ ընտանիքից ոչինչ չեր ունենա, եւ կարելի ասել կորտներ այդ ընտանիքը, այնտեղ մեկ ասում էր մի թևը կտրի մոր, մյուսը մյուս թևը կտրի մոր, այն մեկ ասում էր երկու թևն էլ կտրի, այն մեկ ասում էր ասում էր որդու ձվերը հանիտար պադվալում մի 3-րդ պահ, ես չի դեմ էլի սենց մի կատաստրոֆիկ, մի խայտարակ վիճակ, ես ենքան զայրացա, որ ասում էր լրիվ կարելա պակել և ոչ մեկ չտալ ընդհանրապես խորուրդ այդ խմբերում, որտեղ իրոք խայտարակ վիճակը մարդուն տանում են ընտանիքը կործանման, ինչևից է, որն է այն հիմնական խնդիրը, այն հիմնական լուծումը, որով մենք կարողանանք, որը մենք մեր տեխնոլոգիան ընտրել ենք, և կարողանում ենք կառավարենք և ձակատեն օգտագործենք միայն ու միայն ի օգուտ մեղվապահի, և կարողանանք ոչ միայն ընտանիքը բազմացնել, այլև այդ նույն տարում մեղր ստանանք, դա է գլխավոր խնդիրը մեր։
Zakatendi ուրեմն նախև առաջ մեղվապահի ես ասեմ են հիմնական, եթե հաստեղ մի քիչ ինքը ծավալունա ժորժ ջան, ով որ եթե կարողա չհիշեք, ես խնդրում եմ գրի առնեք կամ նշումներ անեք, էլի ձեր մոտ անպայման։ Ուրեմն տեսեք, խնդիր քայլ համեմ նախ ասումա որպեսի պրոբլեմը չառաջանա, փորձենք այնպես անենք, որ նախաքայլեր ձեռնարկենք, որ պրոբլեմը չառաջանա։ Այս դեպքում դիտարկում ենք Zakatend-ը որպես պրոբլեմ, էլի։ Ինչ ենք անում մենք։ Ահ վաղ գարնանից սկսած ենք ընտանիքը ձմեռանոցից դուրս ենք անում, սկսում են աշխատել, ծախում են, մայրինսիպ ծվում է, ընտանիքը զարգանում է։ Zakatend-ը հիմնականում ունենում գարնան երկրորդ կեսից մինչև ամռան սկիզբ, հիմնական այդ ժամանակահատվածում։ Նախ, ուրեմն, քայլ համար 1, մշտապես հիշեք, երբ եղանակները տականում են, երբ ծառերը լավ ծաղկում են, արդեն կա օրեկան 2-3 400 գրամ բերք, անպայման տվեք քո ընտանիքը մոմաթի, ես դրա մասին խոսել եմ։ Այսինքն մենք մեղվին մենք աշխատանքով, որպեսի աշխատանքի բնակը երակշռի եւ հանգետնի Zakatend-ի բնազդին, Zakatend-ի բնազդը տրորվի աշխատանքի բնազդով, դե մեղուն մի քանի բնազներ ունի, ինչպես ենք դա անում, երբ որ արդեն գիշերվա ջերմաստիճանը ընկնում պլյուս 12-ը եւ ավել գիշերվա ջերմաստիճանը, մոմաթերթը դնում ենք, ճղում ենք բույրացին, ես եմ հիշում եք, միշտ ասում եի, վարանանը բույնը չճղեք, ռամկա եք դնում, թե մոմաթերթ, չեք դնում, թե մոմաթերթ եք դնում, բույնը չենք կտրում, որպեսզի չսարեցնենք մեղվին։ Երբ որ բույնը մենք վաղ գարնանը կտրում ենք, մենք հանգ բան ենք անում, հանդիպում ենք այդ հիվանդությունների հետ, չարաբաստիկ այդ ասկոսֆերոզ, այդ սնկայինը, այնտեղ ասում են բորին, մարդիկ գնացում են բորերին, հանում գցում են դուր, սարեցնում ենք եւ այլ, որպեսզի այդ խնդիրը չունենանք, դա անում ենք տակ եղանակին միայն։ Խնդրում եմ այդ շատ ուշադի լինեք այդ խնդրին։ Երբ ջերմաստիճանը 10-12 է եւ ավել, մինիմում 10-12, նոր կարող ենք մոմաթերթը դնել մեջտեղ, այդ օրնակի համար 2 որդուձու ունեք, ռամկա, կիսում եք մեջտեղ, մեղվին ստիպում եք, որ ինքը աշխատի, մեղվին եթե որ կիսում եք բույնը, մեղուն չի կարող այդ պահին գնալ Zakatend-ի, որտեղ ինքը կիսվել է, հասկանում եք, ինքը աշխատանքային բնազդը իր մոտ այդ պահին ուժեղանում է, եւ ինքը կոպիտ եմ ասում, էլի մելեզով մուրանում է Zakatend-ի մասին, լցվում է աշխատանքի, բայց դա միայն անում եք տակ եղանակի, նորից եմ կրկնում, դա մի խնդիր, դրանով տեսեք մենք մի քիչ քանի հարց ենք լուծում։ Նախ ունենում ենք ընդհանրապես մեր տեխնոլոգիայի լավ ընտանիքը տարին 8 հատ մոմաթեր պիտի գործի, մինիմում, միջին ընտանիքը 4-ից 6 հատ, մենք դրանով հարցերը նայեք տեսեք քանի խնդիր ենք լուծում, ունենում ենք նոր գործած սպիտակ չեչեր, մեկ խնդիր, այդ սև հիվանդությունների բույն հանդիսացող չեչերը վերացնում ենք աշճանաբար, կարևոր խնդիր, որտեղ միշտ իմացեք, դրա մասին առանձին մի մեծ դասախոսություն ենք կարդալու, չեչը, մոմաթերթը, հիվանդությունները, պարաֆինը եւ այլ եւ այլն, սև չեչը հիվանդությունների բույնն է, հիշեք, աշխատաբար չեչը վերաստում ենք, սպիտակ սիրուն չեչեր ենք ունենում, դա երկու կարևոր խնդիր, եւ օգնում ենք, որ մեղուն Zakatend-ի չի գրում, այսինքն հա իրեն լցում ենք գործի, այդպես, բայց մենք ունենք ուրիշ պրոբլեմ, խտացում, այսինքն դու կարողա լավ չեչտակ խտացնեցիք, բայց ձեր օրինակի համար փեթակը լինի նեղ, ուշադիր չլինեք, արկանոցները փոքր եւ այլ եւ այլ եւ այլ, մենք չգիտեմ մեր բանում edge-ում անդրադարձել ենք մեր տեխնոլոգիան մասը կազմում, հենց մեր հատուկ տեխնոլոգիայով արտադրված փեթակները, երևիսած կլինեք վիդեոները, նկարները եւ այլն, մենք ուսումնասիրելով ընդհանրապես համաշխարհային փորձը,
բոլոր տարբեր երկրների մեղվապահների փորձը եւ նաեւ մեր սեփական փորձը բերել հանգել ենք մի փեթակի արտադրման մի տեխնոլոգիայի, որը մեծ մասամբ նաեւ նպաստում է, որպեսզի մեղուն չգնա ձագատենդի։ Այնտեղ խնդիր է բանը, հատակորսետ կա է, դա մի խնդիր, այսինքն հավելյալ օդափոխության խնդիր, որովհետև լավ գիտեք, որ ձագատենդի կարևորագույն խթանի գունեմ շոքը, այսինքն մեղուն խիտ է եւ օդափոխությունը նորմալ չի կատարվում, ընդհանրապես ձագատենդը ինչից է լինում, մեր բնակարանից զուգ լինում գնման նոր բնակարան փնտրելու, կարճ ասեմ, ժողովուրդ ջան, հասկանում եք, հիմա ինչքան լավ իր բնակարանի պայմանները լավ լինի, ռեմոնտ լինի, չգիտեմ, կաֆել մետլախը իսպանական լինի, այնքան մեղուն ուշ կգնա ձագատենդի, հասկանում եք, քանի որ մեր եղանակները ամռանը, ամռան սկզբին, այսինքն մենք տարեստարի ուսումնասիրում ենք, գնում ենք գլոբալ տաքացումների, այսպիսի անոմալ վիճակներ ունենք, մեկ է սառը գարունից հետո միանգամից թևակոխում ենք շատ շոկ ամառ եւ այլ եւ այլ։ Այս ամենը հավելով մենք առաջի հերթին փորձել ենք մեր պետակի տեխնոլոգիայում լուծել վինտիլացիայի, այսինքն օդափողության խնդիրը, որպեսի մեղուն չնեղվի իր բնակարանում։ Դրա համար ստեղծել ենք սետ կայով հատակներ, արկանոստեղ դարձել ենք 1.8 մմ եւ ռամկայի ներքևի մասի եւ փեթակի ստորին հատվածի հատակի եւ ռամկայի բարձրությունը հասցրել ենք 3 սանտիմետրի։ Ինչպես նաեւ բոլոր կորպուսների դադան կորպուսի մասին է խոսքը, ունենք երին արկանոց, եթե դուք տեսնեք այս անվել հետևում նկարներում կտեսնեք, ինչպես նաև բոլոր կիսավերնահարկերը, այսինքն մագազինները, նույնպես ունեն արկանոցներ, բոլոր։ Մենք դրանով հնարություն ենք տվել, որպեսզի մեղուն հանգիստ աշխատի, այսինքն տարբեր 2-3-4 մուտք ունենա դեպի փեթակ եւ բերք բերող մեղվի աշխատանք ենք հեշտացրել եւ օդափոխությունն ենք հեշտացրել։ Եվ ամենակարևորը, ժողովուրդ ջան, ամենակարևորը, ես մեղրի որակի մասին, երբ որ խոսում ենք մեղրի հասունացման մասին, ես դրա մասին խոսել եմ մեր դասընթացներից մի ժամանակ, պատկերացրեք, ասենք, չգիտեմ, շարհույտ է, կորնգան է, լորենի, ակացե եւ այլն, ասենք օրեկան ինքը բերում է 1.5 կամ 2 կիլոգրամ, շարհումներում Հայաստանում օրը 2 կիլոգրամ նեկտար է բերում, 2 կիլոգրամ նեկտարը, գիտեք, 45-ից 50%-ը նեկտար ջուր է առնում։ Հիմա որպեսի մեղրը, որը մեղուն այդ կաթիլը սարքում է նեկտարից մեղր եւ կախում է իր վանդակի մեջ, այդ ոսնյակի մեջ, հա, այդ մեղրի մեջի ջրի պարունակությունը պետք է լինի մինիմումը 20%, որպեսի չթթվի։ Եթե մեկ գիշերվա ընթացքում մեղուն չկարողացավ, չնայած մեղուն այդպիսի բան չկա, ինքը պարտադիր դա անում է, կարողացավ 30% ջուրը գոլոշի ասցի, այդ մեղրը կթթվի։ Ուրեմն մի անգամ մենք ներկա եղանք մի մեղվանոցի, փորձա էլի մեր փորձական բանում էր, հեռավորքում էր Ռուսաստանի, տակ էր, ընդեղ հազարավոր հեկտարն էլ լորենի կար, մի ընտանիք կար գերհզոր, 18 կիլոգրամ շրկը ցույց տվեց մեկ օրվա բերքը, 18 կիլոգրամ, մեկ գիշերվա ընթացքում մեղուն 18 կիլոգրամի ջուրը գոլոշացրեց, ինքը այլ տարբերակ չունի, հասկանում եք, դրա համար մեղուները աշխատում են համ գիշերը, համ ցերեկը բերքի ժամանակ, բերում են գիշերը, այսպես թևին կպած, սկսում են գոլոշիացնել։ Հիմա պատկերացրեք, հլե այդ հզոր ռուսաստանյան բերքերից չեմ խոսում, ստեղ եմ խոսում, 2 կիլոգրամ բերել, 2 կիլոգրամ 50% անում է 600 գրամ ջուր, 600 գրամը անում է կես լիտրից ավել ջուր, կես լիտր ջուրը, որ դնեն գազի վրա եղա, պատկերացրեք, քանի ժամը եղա, որ ամբողջությամբ ցամաքի այդ բանկան։ Պատկերացնում եք, այդ մի մեղվանտանիքը մի գիշերվա ընթացքում պետքա դա գոլոշի ասնի։
ջան, իսկ ինչ են անում, մեր այս հին պետակները նայում եմ, այսքան արկանոց ունեն, այսքան, եւ վերջ, հետո ասում են, մեր կորպուսները 3-4 հարգանիա, մերը չէ, այդ մենք հո բան չենք հնարում, ընդամենը պետք է հասկանանք, օգտենք մեղվին, չէ՞ ի վերջո, բա մեղուն եթե տեսնում ենք, չի կարողանում գոլոշացնի, ինքը չի բերելու այդ բերքը, երբեք մեղուն չի կարող թույլ տալ, որ իր մեղրը թթվի, բա ինքը կբերի այնքան, մեղուն դա հասկանում է, հասկանում է իր գենետիկայի մեջ դա դրված է, կբերի այնքան, ինքը ինքան գոլոշացնի, մաստա խոսքը, իսկ մենք ինչ ենք անում, մեծ արկանոց, տարբեր չափի արկանոցներ, այդ տանիքի վրայի այդ օտողություն հավելաբաներ, անցքեր, բանանեմ, հա, հենց հիմա այդ փեթակի վրա ամեն ինչը ցույց տամ, այդ հատակի ցանցը եւ այլն դրանով մենք օգտվենք, մի հատ վենտիլյացիոնան տեղա դրվում փեթակի կրիշկայի վրայա, ու բերքի շրջանում այս վերևը ծածկում ենք կտորով, այդ կտորով խոնավությունը դուրս է գալի եւ այս գրիշկայի օթանցքով դուրս է գալի, այստեղ պատկրիշնիկ կա, պատկրիշնիկի կտորով նա դրվում ու պատկրիշնիկը կտորի վրա է դրվում, այսպես սա մագազիններն է, այստեղ տեսնում ենք բան կա, մուտք կա մեղուների համար, այս լյոտնի պալասանա եւ կարգավորվում է տեղափոխումների ժամանակ, ցանցադրությունների ժամանակ sense ամբողջությամբ փակվում, ու այսպես տեղով մեղուն ավելի հեշտ է աշխատում, ստիպված չի արկանոցով մտնի ու բարձրանա, այստեղ էլ այս մինից, եւ սա էլ հատակն է, տեսնում եք հատակը ցանցապատ ներքևից օդը մտնում է ու վերևից դուրս է գալի, պատկերացրեցիք, եւ հաջորդը, որ ասեց օթային վաննայի առաջանում, այս խորությունը ռամկաների հատակից միջև փեթակի հատակ, այս խորությունը ինքը 3 սանտիմետր է, իսկ ստանդարտ փեթակները 1 սանտիմետր է լինում, սա եւս ձակատենդի համար պրոֆիլակտիկ կանխող նշանակություն ունի, եւ այստեղ երկու կողմից բացվում է արկանոցի չափը եւս 1 դատյալ կանխում է մեր մոտ ձակատենդը 1.5 սանտիմետր այս չափ, ու նաեւ մյուս էս առանձնացող հատակի առավելությունն է, որ գարնանը մաքրման աշխատանքների համար շատ հեշտ է, մեղուն կորպուսով վերցնում, առանձնացնում ենք հատակը, մաքրում ենք, էլի մեղուն դնում ենք, այսպես դրեցինք, իրար վրա հագնում է, դնում ենք պատկրիշնիկը եւ կրիշկը, այսքան է, կարելի մի բան հարցնեմ, հա իհարկե, իսկ այդ ձմրանը այդ սետ կամ չի խանգարում ծրտի, ծուրտ չէ, քող բան ունի ինքը տակը, երկու տիպի մատերիալ կա, կամ ֆաներա ենք օգտագործում, կամ լամինատ, երկու տարբերակով էլ արտադրության մեջ օգտագործում ենք, եւ ինքը կարող ենք կիսով չափ 20%, 30%, այսինքն ինչ կար ուզում եք, քաշում եք, փակում եք, բացում եք, բնականաբար մենք ամբողջ ձմեռ միայն բաց ենք թողնում, ես իմ ձմեռանոցի մասին դասընթացների ժամանակ մանրակրկիտ խոսել եմ դրա մասին, ասել եմ, որ ձմռանը շատ ավելի կուտ է, դրա համար մենք մեր մեղվանտանիկների փետակների բոլոր ցանցերը ամբողջությամբ բաց են, մենք փակում ենք վաղ գարնանից սկսած, փակում ենք մինչև ամռան սկիզբ, կախված եղանակային պայմանների, որտեղ ամենաշատ ջերմությունը ես շատ եմ նշել, դասիկա գարնան սկսում է ձվադրություն, ձվադրություն չկա մեղվանտանիքում, մենք միայն բաց ենք թողնում, այդ դեպքում մեր ձմեռվա ընթացքում մի կաթիլ բորբոշ չկա, ոչ մի խոնավություն չկա, բացարձակ 4 կերով ապահովում ենք, եւ 4 ձմեռում են մեղուները, այդ է հիմա սա եւս երկրորդ կարեւոր խնդիրը, այսինքն իրեն մեղվին, մեղվանտանիքը լծում ենք աշխատանքի, այսինքն տալիս ենք մոմաթերթեր, մեկ խնդիր, եւ ապահովում ենք փեթակի օդափոխություն, տալիս ենք արածք,
որպեսի մեղուն զարգանա։ Ինչի ա գնում ինքը ձակատենտի, այսինքն մայրը ձվարկում ա, մեղուն հզոնում ա, տարածք չունի, օդափողություն չունի, նեղվում ա եւ գնում ա ձակատենտի։ Էս ա խնդիրը։ Հաջորդ, այսինքն երկրորդ քայլը դա համապատասխան տարածք օդափողություն ապահովելն ա մեղվա ընտանիքի մեջ, փետակում, մեղվա փետակում։ Դա երկրորդ խնդիրը։ Այնուամենայնիվ բոլոր ընտանիքներն գենետիկորեն իրեն կա ձակատենդի հակում, որոշ ընտանիք, որոշ ընտանիքների մեջ, ասեմ, մեղվա ընտանիքների մեջ, ասեմ, այսպես ասեմ, առավել շատ են եւ առավել քիչ են։ Այսօր ամբողջ համաշխարհային լուրջ մայրաբուծարանները, որոնց մենք աշխատում ենք, նաեւ իրենք որ այդ մայրերը այդպես թանկարժեք վաճառում են, մենք գերում ենք դրանցից սերունդ ենք ստանում եւ այլն, իրենց ասենք կարևորագույն գործոններից մեկը, որի վրա իրենք տարեստարի աշխատում են, դա ձակատենդի այդ գենը իջեցնելն է։ Այնտեղ աշխատում են իմունիտետի վրա, այս մյուս եւ նաեւ աշխատում են ձակատենդը իջեցնելու ուղղությամբ։ Դրա համար օրինակ մենք տոհմային մայրեր ունենք, այս մինչեւ 4 կորպուս ենք դրում։ Հասկանում եք, 4 կորպուս։ Տեսեք, ի՞նչ է խնդիրը։ Ես մի անգամ խոսել եմ, որ ուժեղ ընտանիքներից ենք խոսում եւ այլ եւ այլն, ես նշեցի, չէ՞, որ օրինակ մեր պրակտիկայում ես տեսել եմ, ուրեմն 1.5 կիլոգրամ մեղու։ 11.5 կիլոգրամը 115,000 մեղու է։ Դա ուրեմն 4 կորպուս օլնի մեղու է, պատկերացրեք, ժողովուրդ։ Տակի մայր ա եղել։ Բայց ես ասում եմ, չէ՞, մենք որ ասում ենք միացնենք ընտանիքներին, ուժեղացնենք, ոնց ինչքան կոչեն կարան համանապակ միացնել։ Իվերջո մեղուկը գնա ձակատենդի, ինչու՞, որովհետև մոր ֆերամոնը չի հերիքում, որ կարողանա 100,000 մեղուն կոնտրոլ անի, հասկանում եք, խնդիրը դա է։ Դրա համար որ ասում եմ մայրաբուծարանները գենետիկայի վրա աշխատում են, ինչի են աշխատում, որ այդ մայրը այնքան հզոր մայլի, որ ինքը միայնակ կարողանա օրինակի համար 100,000 պահի ռեկավարման ներքո, եթե կարողացավ պահի, ձակատենդի չի գնա, հասկանում եք, էստա մոր ինչ ենք ասում, մայրերը 2 տարինեք փոխենք, որտեվ տարեստարի մայրը որ ծերանում է, այդ ֆերամոնի իր արտադրությունը քչանում է, ինչքան ֆերամոնի արտադրությունը քչացավ, այնքան մայրը սկսում է քիչ քանակով մեղու ռեկավարել։ Իսկ եթե ինքը քիչ քանակով մեղուա ղեկավարում, մեղուն օրինակի համար հասավ, ասենք 12 ռամկայի, այդ մայրը ավտոմատ պիտի գնա ձակատեն, ինքը ուրիշ տարբերակ չունի։ Այսօր մեր մեղվանոցներից մեկում ես ծակայ այդ մեղվանոցից, այսօր եկել են, ասել են մեկ անիկ, որը 11-12 ռամկայի վրա էր, դեռևս կորպուս չէինք դրել ընտանիքի վրա, այդ ընտանիքը ձակատենդային վիճակում էր։ Ես այդ մի մեղվանոցը չէի հասցրել ամբողջությամբ անանել Երևանում էի հանդիպումներին, այդ ընտանիքը ձակատենդային վիճակում էր։ Եվ ինչ էր արը, ես նկատեցի 6-7 մայրապտուկ, որից մի քանիսը արդեն կնքված, կարնիկա մայրեր, իդեալական մայրեր, 11 ռամկայից 9 ամբողջությամբ ծված, ամբողջությամբ ծված։ Այդ հիասքանչ ընտանիք էր, բայց ձակատենդի էր գնում արդեն։ Այդ կարգավիճակում էր։ Հիմա մենք այս օրինակը ինչու բերեցի, ուզում եմ հաստեմ արդեն նրան, թե այնուամենայնիվ, եթե մենք բոլոր գործողությունները կատարել ենք, այդ ամեն ինչ արել ենք, բայց այնուամենայնիվ մեղվա ընտանիքը մտել է ձակատենդային վիճակի մեջ, ինչ գործողություններ մենք պիտի անենք, որպեսզի եւ մեղր ստանանք։ Ծաղիկ Եղիազարյանը գրեց, որ իմ ձայնը չի լսվում։ Իմ ձայնը լսվում է նորմալ։ Լսվում է։ Այդ մասնակիցներից մեկը, լավ, երևի իր մոտից է։ Վերջը, հա, այնուամենայնիվ մեղվա ընտանիքը մտել է ձակատենդի մեջ։ Ուրեմն ամենայն պատասխանատվությամբ ձեզ հայտարարում եմ, եթե մեղվա ընտանիքը գործել է մայրապտուկներ, ինչպես
Ուտեստան ոչնչացնել, չգիտեմ, մորթևերն ու ոտքերը կտրել, ոթուձուն հանել, պահել, ես չգիտեմ ինչ անել, ոչ մի գործողության չդիմեք։ Այդ 1-2 օրը կենտրոնացեք, եղեք ներվանցում, եթե ուզում եք մաքսիմալ օգտանալ այդ զակատենդի իրավիճակից, եք անում, լինում եք մեղվանոցում, ձակը դուրս եկավ, վերցնում եք ձակը, վերցնում եք ասկրամի վրա ձակը, տեղավորում եք, ուրեմն, ընտրում եք մի հատ փետակ, որը գույնի է, որ փետակից որ դուրս է եկել այդ ձակը, դնում եք այդ նոր փետակի մեջ, անում տեղադրում եք մի 2-3 ժամ մի հով վայրում, երեկոյան ժամը 5-6 կողմերը, այդ փետակը վերցնում եք, բերում եք, դնում եք հին փետակի տեղը, հին փետակը տանում եք, դնում եք, չգիտեմ, մեղվանոցի մի որևից է հավատ, որտեղ, ինչա տեղի ունենում այդ դեպքում, ամբողջ աշխատավոր մեղուն, ես ասեցի, չէ, ամենահզոր ձակը դա առաջի ձակն է, մեծ հանակով մեղուն դուրս եկող ամենահզոր ձակը առաջի ձակն է։ Ես ներողություն եմ խնդրում, Սամվել ջան, ծաղիկ Եղայանը նորից գրում է, որ իր մոտ իմ ձայնը չի լսվում, ուզում եք նա ծաղիկին գրեք, թե ինքը չի կարող մոտ Սամվել ջան, հա շարունակի, ես կգրեմ, ուրեմն ձակը վերցրեցինք, դրեցինք նույն գույնի փետակի մեջ, այդ նոր փետակը դրեցինք հին փետակի տեղը, հին փետակը վերցրեցինք, տարանք, դրեցինք մեղանոցի մի ուրիշ հատվածում, ամբողջ աշխատավոր մեղուն բերող գալուա մտի այդ նոր փետակի մեջ, մենք մեր ռուսական գրականության մեջ ասում ենք, մեդավիկը գիտեք, չէ՞, մեղվաբույն էլի, մեծ զոր դառնում է, գիտո, պատկերացրեք, ամբողջ ծակատենով դուրս եկած ամբողջ էներգիան դուք իրան մոմաթերթ եք տալիս, այդտեղ կոնտրաստով ոնց որ կարտն է, այսինքն մենք չափում ենք կիլոգրամով, քանի կիլոգրամ ձակն է, բայց քանի որ այսօր մեղվաբույն ունենան այդ հատուկ ցանցերը ծակատենդի համար, որ հետո մեղուն կշռեն, որ ասեմ էլի քանի կիլոգրամի դեպքում քանի ռամկա տնեմ, այնուամենայնիվ դնում եք ձակը, հավաքվում ամի 3-4 ռամկա, դուք արդեն հասկանում եք էլի, չէ՞, քանի ռամկայի վրա մեղուն հավաքվեց, այդքան մոմաթերթ եք տալիս, ինքը 2 օրվա մեջ գործելու է, ընցեք, չափել ենք չոտկի 1 կիլոգրամ մեղվա ընտանիքը 2-ից անգամ ավել էներգիա ունի, քան 1 կիլոգրամ սովորական մեղվա ընտանիքը։ Օրինակ, եթե սովորական մեղվա ընտանիքը գործում է 1 մոմաթերթ, ձակատենդով դուրս եկած եւ բռնած բերած մեղվա ընտանիքը գործում է 2.5 անգամ ավել, այսինքն 3.5 մոմաթերթ, պատկերացրեցիք ինչ էներգիա ունի, հետո մյուս կարևոր ամենակարևոր պայմաններից մեկը, ես մի անգամ խոսել եմ դրա մասին, ձակատեն դուրս եկած մեղուն ամենաիդեալական մեղուն է, բոլոր հիվանդություններ, ձակատենդի ժամանակ ոչ մի վիրուսային հիվանդություն չի մնում մեղվի վրա, մեղվի այդ հզոր պտույտի ժամանակ մեղվի ջերմաստիճանը մարմնի շատ բարձր է լինում, իր վրա որևիցե տիզ, ոչ մի բան չի մնում, լրիվ թափվում են, ոչ մի վիրուսային հիվանդություն, ոչ մի բան չի մնում, ձակատենդով դուրս եկած մեղուն, եթե դնեք միայն մոմաթերթի վրա, դա 100% իդեալական բոլոր հիվանդությունների զերծ մեղվա ընտանիքը, հասկանում եք, բնությունը այնպես է ստեղծել, բնությունը այնպես է ստեղծել, չէ որ բնությունը որ մեղուն ստեղծել է, ոչ իմաց է, որ մեղուն պետք վերցնենք, փետակ սարքենք եւ այլն, ինքը է ստեղծել, որ եթե բնության մեջ պահվող մեղուն ինքը բազմանա, ինքը պիտի լինի ամենա լավը, որովհետև պետք է կյանքի շարունակություն պիտի լինի, հասկանում եք, նույնը եւ ինքը
տեղադրելա գենի մեջ մեղվի։ Տեսեք, միջը մեղուն մայրապտուկ չգործի, ինքը ձակատենդի չի գնում։ Հասկանում եք ինչ խնդիր է։ Ինչի, որովհետև մայրը իգական սերը, դա կյանքի շարունակությունն է։ Մայրը ինքը կյանքի շարունակությունն է։ Մեր մոտ էլ է, չէ՞, այդպես մարդկանց մոտ։ Կինը դա մեր կյանքն է, հասկանում եք։ Դրա համար կանանց պետք է շատ սիրել, հարգել եւ փայփայել։ Հիմա անպայման մեղվան տանիքը գոնե մինիմում 1 մայր պիտի թողնի մեղվան ընտանիքում, որ ինքը գնա ձակատենդի, որ վստահ լինի, որ իր կյանքի շարունակությունը կապահոված է, հասկանում եք, սա է խնդիրը։ Հիմա վերցրեցինք հին փետակի տեղը, ի՞նչ տեղի ունեցավ։ Ընդհանրապես 90% դեպքերում մեղուն, երբ